Սարգսյան, բարև ձեզ։ Պարոն Սարգսյան, ձեզ իրավունք թերթից են զանգահարում Իլոնա Նազարյան լրագրող ձեզ անհանգստացնում։ Լավ եք։ Պարոն Սարգսյան, ուզում ենք իմանալ առաջիկա նախընտրական գործընթացներին դուք մասնակցություն ունենալու եք թե ոչ, քանի որ հակասական, այսպես ասած, լուրեր են շրջանառվում, որ դուք անձամբ եք մասնակցելու կամ ինչ որ դաշինքի եք սատարելու։ Ես ընդհանրապես ոչ մի բան չեմ ունենալու, Իսկ որևէ թեկնածուի համենայն դեպս այս պահի դրությամբ հայտնի սատարելու եք, պարոն Սարգսյան, ում եք տեսնում։ Ես այս պահի դրությամբ նույն չինության օրը նախկինում եմ եղել, իհարկե աջակցելան որպեսզի ներքի Շատ լավ, պարոն Սարգսյան, նաև ձեր հրաժարականից հետո եղան խոսակցություններ, որ ձեր թիմում որոշակի խժդժություններ կան, ձեզ քրեական գործերով են, այսպես ասած, փորձ։ Չգիտեմ, քրեական գործեր են ձեր գլխին, այսպես ասած, ըստ մամուլի։ Նմանատիպ բան չկա, բարեկեցական բան չկա։ Շատ լավ, պարոն Սարգսյան, եւ մի հարց եւս, դուք որպես իշխող, հա, իշխող թիմի ներկայացուցիչ, ինչպես եք վերաբերվում Արցախի հարցին, ինչպես եք տեսնում Արցախի հարցի հանգուցալուծումը, գիտեք, որ արդեն 7 ամիս է, ինչ Արցախը գտնվում է լիակատա շրջափակման մեջ, և դրան զուգահեռ Ալիևը հողորկում է հենց այսօր, որ Արցախի հարցը կարող է լուծվել միայն պաշտպանության բանակի զինաթափմամբ, ինչպես եք տեսնում Արցախի հարցին։ Եղավ, շնորհակալ եմ, պարոն Սարգսյան, ներողություն եմ խնդրում անհանգստացնելու համար, շնորհակալ եմ։